Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ես ձեր ժամանակավոր բնակության վայրն եմ։ Մենակ այն փաստը, որ դուք հակառակ սեռի ներկայացուցիչ եք, ձեզ առավելություններ չի տալիս։ Շանթ հեռուստաընկերությունը ներկայացնում է տարվա գլխավոր հեռուստատեսային պրեմիերան։ Ձեր խումբը բավականին դժվար սահմանային գոտը մեծ առայության անցկացրել։ Պապ ջան, հանգիստ եղի։ Ես կյանքում հենց բան չեմ անի, որ դու իմ համար ամաչես։ Իրական ֆիլմ իրական հերոսների մասին, իսկ հերոսները սահմանին կանգնած հայ զինվորն ու սպանեն, որոնք պաշտպանում են հայրենիքի անդորն ու խաղաղությունը։ Շանթի եթերում նոր բազմասերիանոց հեռուստատեսային եղրվեստական ֆիլմ «Սահմանին» շուտով։ Լսի՞ն չես անում այդ տղան։ Եթե ասել եմ ճաշարան եք գնալու, էլ ինչ եք եկել հարցեր տալիս։ Լավ, հարց չկա։ Շատ լավ ապրես։ Լավ հանգստացի լեի։ Վերցրու ու գնամ Մարսի։ Բանը եղե։ Սուրտ չես ուզում խմես։ Դու նորմալ ես կանչի։ Բայց դե չէ, համար խոսալու բան կա։ Քելը։ Կոֆե չեմ ուզե, կայրա չկուտաս։ Ինչի՞ չես բերել ու կայրա չես։ Բան կոֆեի կոֆե կա կարմի կա։ Ու
Ուզ մենակ չեմ հասկնա, կամ դու ես կովե պիլ սովե, կամ ես եմ սրուբերած դես անգապ կովե։ Չէ, դու ես սովորել իմ է պատ սուրջին։ Նա լավ էր կոնե պրեզնատ կուկաս։ Հնազան դա աղջիկ ես տարել։ Դե ես հասկացա, որ մեր երկուսի մեջ ես պետք է լինեմ հնազանդը։ Մարդու պես հասկնաս, փորի ցավս այն չես բերի հասցրես դե։ Դե ոնց ասեմ, այն ինչ որ ես քեզ պետք ասեմ, այդ դեդ քո ասելու բանն է, էլի։ Ճասկցած ուզի, ինչն եմ ասելու սպան։ Այն ինչ որ ես եմ ուզում քեզ ասեմ։ Դու աղջիկ ջան կդծրես քեզի, ինչն եմ ասելու սպանը։ Դե դե արդեն պետք է հասկանայիր ինչ պետք է ինձ ասել։ Դու ինչ հասկնամ, ինչ քսես օրին։ Դու գիտես եմ ես ինչ պիտի ասեմ, կամ ես ինչ հասկնամ, դու ինձ ինչ պիտի ասես, վադե։ Մելո ախրեն ինչ որ ես քեզ ուզում եմ ասեմ, այդ մեր մասինը, հասկանում ես, մեզ ա վերաբերվում։ Ես վերջապես հայր եմ դառնալու։ Դե դե արդեն մոտիկ ես ճիշտ պատասխանին։ Աղջիկ ջան, երեխա ունենալու համար քեզից եմ իմացի, սկզբից մենք պիտի ամուսնանանք։ Դորմար, դիք հադուկ դպես հասկնաս, մենք էլ դե ինչ ես մտածում արդեն այդ ուղությամբ։ Այ ես քու ես էքսեմի իշքսեի ամուսնանալ կուզե, դո աղջիկ ճան համպիր է ազգտա, ես էքսեմ, հա սարսեք ուզենք, բայց համպիր է, հա իմ։ Չի դու չես ուզում ամուսնանալ։ Հա կուզեմ, բայց մի չէ, դոտյանը շանվել ենք էլի, կեզ իմար էրիք չէ, ինչ պարտադիր որ ամուսնանանք։ Ոնց թե ինչ պարտադիր ամելո։ Դու աղջիկ ջան նշանվանք, հլը սպասեսիք մարսենք, հլը տեսնինք գլխներիս ինչ եկավ, հլը տեսնինք գլխներիս ինչ պիտի կան, որ ամուսնանանք, ինչ է, հետո ծառա եմ գես, ու վայրնատ կա, բան կա, հազարատ գործ կա, դիկ մտածել է պետքի։ Այսինքն ես այդքան պետք է դեռ սպասեմ։ Դա մի կարագ ընկանք է դդ նշանվանք։ Շատ լավ, այն չես խոսում մելո ընդհանրապես, շատ լավ ապրես։ Լավ, հանգստացիր է։ Ու գնամ մարսի։ Դու հանգստացիր է։ Գնամ մարսի ու մտածի ինչ ես խոսում։ Բայց դուզ ես ի՞նչ պատճեր չկի, կենես կակրաս փողը, գիտես։ Գնա ինչ ուզում ես արա։ Բարև դեր, լավ ես, կրնամ ի՞նչ ամեն լավ լոմբարդի տեղ իմանաս։ Եկա մարդ ես դու։ Արա, դե մի քիչ տղամարդ թեղեք էլի, արա, ինչքան կարելի ասել։ Արա! Արա, դիմ տղամարդկության վրա ես կասկածում։ Այո։ Արա, արա, հանգստացել է։ Դա վերջացրեք։ Այսինչ, առաջ մենք են բոյինք սենք վազե, հեմ էլ ինքը ուրիշի կսե արդեն։ Առաջ կիլոմետրը չէր կեռնա, համի նայ հետ ես հավասար վազե։ Ոչինչ, դորա կոչի կներ կսովորեն։ Դու ես եկա քարը չտեսա։ Սասիլը վայ։ Ինչ է լուրջ բան չկա։ Չէ, չէ, նորմալ է։ Ո՞նց է նորմալ, ախպեր, ես չեմ կարող ասեմ։ Արա տոդես զզվեցի էլի արա ձեր նվոցից։ Արել էսի։ Էլ։ Մենակ թողեմ նվնվա կարա։ Գնացի։ Աշկիս ես եմ այդտեղ, մի՞թե ցգնիմ ոդ մոդս ճարտեմ։ Հաստատ։ Երեք լավ, ազեք ժամանակ չկա։ Արման, ճաշարանի հերթապահը դու ես։ Չէ, Լևոնն է։ Քեզ հարցնում։ Ուզում եմ իմանամ այսօրով ա ներվայնանալու։ Չի պետք ներվայնանա որ։ Դե մենք էլ ենք ճաշարանի վերակարգի մեջ ընդգրկվե։ Գալու ենք ընդե բան, ման։ Այդ նշանակում ա որ հերթապան պետք է ներվայնանա։ Բադը խոսքի ո՞նց ես պատկերացնում որ մենք գնանք ընդե գործանանք։ Ապա մենք պետք է գնանք մեր համար լրվեցնենք էլի։ Չայա, կոֆեա, բանա։ Գազմակերպելու մասին մոռացար ասաս։ Հա դե կգազմակերպենք որ զինվորության ճաշը շուտ լինի, տարածքը մաքուր լինի, մեծ կարգի բաներ էլի։ Այնտեղ կգազմակերպող կա այդ հերթապանը։ Հա եղավ։ Հեսա գնանք Լևոնին հետ ենանք, այս գլխից ասեն։
Սեմյանի, հաբավենի կրնաս տնես, արդեն քասնի։ Կարած վազես։ Դել։ Դու այդ կան անգտացել է, բա ինչ պտի անում։ Ալի։ Հազե չեք կան։ Ուզ, այնքը սուրա։ Արագացեք, շուտ արեք։ Քսան ութուկ ես, վատա, ես հեջիմ սրտով չի։ Մի կագնեք, քայլեք, դավայ հետ են գնում, նորից ենք սկսում։ Մինասյան, շուտ կուբերես զորամած։ Եսում եմ։ Ձախ, դարդ, աչուսն առաջ, քայլով, մարշ։ Հանգստանանք էլի տղենք։ Հա էլի մեղանք։ Արա էլի սկսի սրան։ Արա դե ես ոչ չեմ սիրում ես կնանիքի հետ տեղեթալը։ Արա հանգիստ պայիք ես լը։ Հա վերջացրեք, տեղ հանգստացեք մի հինգ րոպե։ Ձեր մոտ պետք արդեն երկրորդ դիխանի բացեր, դուք ասում եք նստենք հանգստանանք։ Ինչ երկրորդը։ Իմ մոտս արդեն երրորդն է սկսվել։ Ոտորվան կայ աղպե, ով կը մտացեր, որ վազեր ես ես դժվար բանա, լավը կոն ես պրյանիքը խպել էի վրես։ Սպասի։ Ասենք կոսկի եթե հիմա հերս իմանար, ոնց կը վազոտ էր, խի մենք տենց ենք աբրայ աղպեր, ես կի խանութ ոտով չեմ գնացե։ Տղեք, ջուր կա մոտներդ։ Տոկո։ Բասի, ար, ար, ես ունեմ, ար։ Տղեք, դուք էլ եք չես սոված։ Արեք, արեք էլ է, արեք։ Եսա կա աստենք զորամաս կետակ չայինիք ուտեք։ Համպերեք, կդորեմ, ես հետո ինչ-որ պետք է իրանք սեմ, հեմ կան չենեք։ Աղպեր, դե ոնց համպերենք, դրելա մենակ-մենակ սաղի մոտ ուտումը, խի են տղեք մար չէ, կարելա չէ հյուրասիրել։ Ես մարդը չի դե հյուրասիրել նիշպանապ, չան ինչը հյուրասիրել։ Ես մարդում չեն սովորվեց է, դոր մարը սովոր չեն։ Այ, որ մյատ հանենք մյատ տարաս, հետո կջոգի որովորեց հետո է։ Իաս, ծնոները ժամանակ չեն ունեցոր, ես մարդում հյուրասիրելու համար պանս են, ժամանակ բապշե չեն ունեցոր, կոնե իրանց օրինագործություն, դոր մարը, ես մարդում թվա թե մինչ օր կենե, ամեն ինչ ճիշտ կենե։ Լա։ Կուզեք արեք հետ պասկան։
Օրյա մտկով չի ասել, ինքը հիմա անտակտություն կինե։ Լավ էսի ոնց է վաբշե ապրել։ Ով սրան նմանների հետ ընկերություն կանի։ Բայց ամ ջան, իրա ընկերություն չեն ենե, իրա փողերի հետ ընկերություն կինեն։ Փողերը բերի ցանես, մարդ մոդիկ չի գա։ Սաղ ճամփեն գրկած տարա, մատ մերսիել չասեց։ Բանչկա, քելե, քելե, քելե։ Աբջան չի անի այդ։ Եսն է ճամպին ու դես, երտալու վաղթն է։ Աղբեր, կերա դզվա աշկերս բացվա, թե չէ են ինչ էր այ աղբեր։ Դե էլ եք, որպես է շարժվա։ Տոյտ։ Լավ, լավ, հեմ բո, հեմ բո։ Է, լավ այ, գնացինք։ Ռուբո դու խոհարարի օգնականը կլինես։ Համո Գագո Սևա Քրաչ մնում եք այստեղ։ Անտոն ու Բալաբեկը գնում են սեղաններին ճաշեր շարեն։ Մնացած հետո կասեմ ինչ պետք է արվի։ Հիմա շուտ սկսեք, որ հասցնենք ընթրիկին։ Թափով վերացա գործիլը, թափով։ Քրաչ։ Ես ինչ որ պետքա կասեմ։ Ապա ես իմ տեղը ասեմ դու քո։ Էդ ի՞նչ ծևա։ Թե նենց է յաներն ես ուզում գնաս։ Աչկիս մեկ ու սարանը կարոտելը։ Անտոն, գործերի տեղ, հրաչ արի։ Ում ինչ ասել եմ, գնացեք սկսեք։ Լևոն ջան, ապե հանկարծ դուխը չգցես։ Հլը փորձվի սրանցից մեկը գործ չանի։ Ապե ես որ արել եմ, սրանք պտի անեն ու անեն։ Ապե, բայց դու իմացի, որ ես քեզ շատ եմ հարգում։ Դե դու էլ իմ հնարավորությունները գիտես։ Կանջել մի նայժ։ Հա, տեղավորվել։ Ջան ասի վելը բաժնե, բես բաժնե, որ սաղին ասնի։ Աղբեր ինձ մի քիչ մեծ կտոր, դու էլի ես շակալատ շատ եմ սիրում։ Շակալատ շատ կսիրես, իրան մի քիչ շատ կուտաս, ինքը շակալատ շատ կսիրես։ Բեն չես էր կանչե, Մինաս ջան։ Դե արդես եցի։ Ահա, պլիտկա է սեր վրա սիրել։ Արա ջան, մարդ ես բանակում ինչքանա քաղցեր ուզում ուտի։ Տեսակ սրան։ Տերեք, տեղեք ջան, այդ տեղերը տեզեք գնացեք։ Սատ կստելու եմ դրան։ Իրան նսպայց յանի տենց է պտի իններ էլի։ Հետ մարդը կասկնաս, սորվել է մենակ վերցնել է։ Տանը իրան չեն սորվծել է, դաժի իրա ծնոնները չեն սորվծել է, իսկ վերցնել է տեղը, տեղին սորվծել է։ Բայց ես իսենց բան չի ջոգի, սրան պետք է ուրիշ ձև հասկացնենք։ Ճիշտ կսես, սիքսպես չի ջոգի, ուրիշ մեթոդներ կան, բարձրում ջան, դոր կհասնենք, սպես լավավոյտ ճակատային կսենք։ Ինչպեսին պետք է լինի իդեալական սմարթֆոնը։ Արագագործ, նորաոճ եւ ժամանակակից։ Ունենա 2 SIM կարդ, կատարի բարձրորակ ֆոտո եւ տեսանկարահանում։ Եվ իհարկե, մատչելի։ Գնիր քո լավագույն սմարթֆոնը Ռիչ խանութներից անցի Line ընտրանուց։ iOcean սմարթֆոններ ամսական սկսած ընդամենը 3950 դրամից։ Ռիչ 561-761։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Լիդու, լավ անցավ ձեր գերուխումը։ Հա, կուգը դին չղանցավ։ Դու ես հիմա եղբիրի, ին ընգենիակներս նիս թերս վեղթի կան չկալից է մասնակցեմ ձեր տունը խմբությանը, ունց էի ուզում վազի։ Դե գիտեմ, գիտեմ, որ դու շատ կսիրես վազել։ Ոտինս նենց էին նեղվե, որ չէին վազելու։ Եղի յուղուն մլացին էլ եմ։ Ասի լավ լավ մի նեղվեք, կտանեմ ես քանի վաղթը միատ
10-15 կիլոմետր է գվազեք կնգնեք տեղը, նոր ձենները կդրին, գիտես։ Ինչ խեղավ է, տարակ ինչը խաստրիշ ճղիր, զանգ իր ընգերն է, իրանք էտպես կայզակնային արագության պասան։ Դու ես իմ այմ ինաշյան է, զանգի ասիտ ինձ ձեր աղբորը կցել են կացուտակ, հումորով էլի, հումորի տվի սրանք լրջի տվին, ես հումորի տվի սրանք լրջի տվին, ես հումորի սրանք լրջի, լրջին տված եկան հասան ստեր, դիտես կան չէ ոտ հումոր չունեն, դինց մարդկային տեսակ կայլի, իրանց վաղթով հումորի խմբակներ չի եղե, գիտես, դինց անհումոր մեծացել են, իրանց մոտ հումորի տեղը ես ինչ ալացած, այդ արմով, հումորի արմով բարադի են իմ անգենյակները, բայց մի կոմիս է բախտս բերել է, որ բարադի են ենի։ Այս անգամ ընգեր է տեկան հասան, բա մյուս անգամ ինչ ես անելու, էլի ենք չէ վազելու։ Դե մարդս է ծելի, մյուս անգամ է 10 կիլոմետր գվազը տեղը կհանե։ Բայց նենց չէ, որ ես գործ չեմ անում, կապեպեում հերթապահեմ, շատ ծանր օրա սպասվում ինձ։ Բա բանակը տենց է, գիտեք չէ, մի գործից որ փախնում ես, մի հատ ուրիշ գործի ես վաստ գալի։ Իսկ հետ ապավենին ես հլը հանելու եմ ճշտի ասպարես, հլը սպասեք, ֆուդերով պրանի գա բերելու հյուրասիրի տեղեկին։ Լավ, լավ, գնաց առացումը տար։ Դե բարի քունձ ես, բարի երազներ։ Զգուշկի անի, սապչը։ Տեսար Վարուշ ջան, որքսեմ ես մարդը հատուկ զանգ է կանչել են գերներին, որ չվազեք, սես չէ։ Ինչ ասես անում են էլի։ Դե գիտեմ, չէ որքսեմ։ Տղներ ջան, են ապավենը տակության մեջ տկտնքալ, ինչ անեի։ Հազար ասի, արա, վազելու ժամանակ այդքան ջուր չեն խմում։ Տենք տեք գագը, հա կսես, մեր մեջից ով էր բժիշկը։ Ես հաստատ չեմ։ Դե ծյոն է բժշկությունից փանչի ասկնա, ապ մենք բժիշկ չենք։ Դա ես ի՞նչ անեմ։ Չենես, գնա վեշերին սակա կամ նայ Ելենան դեղի թող կա։ Այն համբունը չի քնում, հենա բիտովքում նեղված նստե, ի՞նչ անեմ։ Ինչ է եղել։ Նեղացել է երևի, չի խոսում։ Քելե։ Ինչ է եղել ապչան։ Էլ ես չեմ ծառայելու, վերջ։ Չկա էլ ծառայելու։ Ինչի։ Է, բայց ինչի՞ պիտի ծառայեմ, որ ու՞մ համար։ Ինչ որ պատճառ պիտի ունի, չէ՞ դրմար։ Այդքան վազեցի, բան արեցի, որ Մելիքսեցյանից ոնց որ խոստացել էր գլյուկոզատար, ոչ մի բան էլ մարդը չարեց։ Բայց այդ քաղցր չայը, որ վազելուց հետո խմեցիք, հետո վեր արա։ Դա քաղցր չայը ի՞նչ։ Ինչի՞ քիչ է։ Շատ քիչ է։ Եմ էլ է պատճառը։ Հա։ Այ մարդիս ինչ ես տես մարդու հետ ծառայել է։ Պրոբլեմ վաբշե չկա։ Նա ինչ կենեն կապ, դու գնա հմի քնի, եկուց առավոտ իրար հետ, ես անձամբ քո հետ կուկամ, կերտանք չայնի, գլյուկոզա այդ հարցերը գլուզեմ։ Ոչ, ես չեմ քննելու, վերջացավ, ես քնադուլ եմ այդ արը։ Քնադուլը քեզի վնաս է ապչան, ել գնա քնի, եկուց ըմբես կենեմ, որ սախկու սերդովդ կյանի։ Ձև չկա ապեր, ձև չկա։ Ես չեմ թողի, որից խապեն։ Չէ, Կարլեն ջան, ես այդ տղեն չեմ, որից խապեն, է։ Շուցի, շուցի, բայց չափը միացի։ Իսկ Մելիքը, որ խոսք տվեց, թող իր խոսքի տերը լներ։ Ես այդքան իր համար վազեցի, ինքն էլ փոխարենը։ Քո համար ես վազը, քեզ համար վազը, որ։ Լավ, նա ինչ կենենք։ Հիմա ել գնա պարգի։ Ես տղեկին խաբար կենեմ, չաստի իշկանով աշտկա, այնտեղից քաղցր բանուկ բերենք, կուտես։ Դավայ ախպերես։ Գնա պարգիլը։ Դե ես գնացի, գնա ծավը տալի։ Մինաս, մարավ ինչ հավես ունես։ Ես իմ ձեռը ընկրա, հիմա տարը շպրտել է տեղերի մեջ, այդքան հավես քեզ ովա տվե, չեմ ճակում։ Այդ օր համարը չեմ տոնել, էլի որ դու դիվիժենի բանեն ես։ Դու չես գնալը, պատրաստ չես, դու կերտաս մարդ կսատ կսնես։ Հոդավ, բան չկա, ել մի ադմ ցայվի կանցնի, փորձած բան է։ Ինքնա։ Դիր ջերմը չապ։ Քուրջան, այսօր գնացել ենք վազելու, ընտե մսել ա մի քիչ, փապկասուլ տղա էլի,
ուրիշ կյանքով է ապրես ինքը։ Ապահոված էլի ավելի շուտ, որովհետև մարդ կա օրվա հացի փող չունի, իսկ ապավենը քաղաքացիական կյանքում մտածում էր թե որ մեքենայով այդ օրը հլնի քաղաք։ Ոնց անի, ինչ անի, որովհետև շատ բարդ հարց է իր համար։ Զանգում անկերոջը, որ այն խորուրդ է, սա էլ չի կարող խորուրդ է, որովհետև ինքն էլ է նույն հիվանդությամբ տարապում։ Ու տենց ոչ մեկ չի կարող իրանց օգնի։ Որ մեքենայով այդ օրը պետք է հլնեն քաղաք։ Ու ի վերջո այդ մտածմունքներից, վրդովմունքներից մարդը նևրոզի մեջ անգնում։ Հիմա էլ երևի մտածում է, այս ինչ երկրում ենք ապրում, որ ոչ մեկ չի կարում իրան օգնի։ Չէ, օգնի չէ, վիրուչա տանի։ Հիմա էլ ապավենը անօգնական, իմ աղճակալի մեջ պարկած է, դե անօգնական, որովհետև էս ինչ օգնություն է։ Ինքը որ հիվանդանում էր, կանչ էին գրում, ամենալավ բժիշկներ գալիս Գերմանիայից, այնց դեղ էր տալի, ասկոֆեն էր տալի, ու էլի հետ էր գնում Գերմանիա։ Բայց դե հիմա, որ Գերմանիայից բժիշկը չկա, ոնց առնելու, չգիտեմ։ Ով է ապավինելու իրան։ Դու Ռաֆին էիր։ Չեմ հավատում։ Ինչ-ինչ ես հավատում։ Դե որ ընկեր ավակ լեցենանտը հիշում է իմ անունը։ Հիշողությունից չեմ դժգոհում։ Բայց եկեք հիվանդին հանգիստ թողնենք։ Հա չէ, ինձ ուղղակի թվաց, որ իմ խոսքերից կարող է լավանա դրա մարդը։ Հե, հույս կա։ Ոնց որ բարձր ջերմություն ունի։ Չդիմացավ էլի։ Ես 15 րոպեից կգամ, իրա կողքին եղեք, միգուցե ինչ-որ բանի կարիք ունենք։ Ապավ է։ Հեչքսը մետը թոսալու բան ունեի, այսիքը շատ բան կուզեիս էի, պրոստը աշկիս թողնինք, երբ որ ջերմությունդ մեզի մենակ թողեց, այդ վաղ տքսեմ։ Ախպեր, վախենում եմ, ոսքի ոնց կարաս ենց էլի, իսկ շերը չեմ լուսացնի, ախպեր։ Ինչի՞ սկ վախենաս։ Ստեղ ոսքի ինձ ոնց եմ ուժել, ես կանկրետնի հիվանդ եմ։ Իա, դիանիս տեղ որ կի վտան չեմ բուժվի, հա։ Այդ, դե ես էլ հետ էի ասում էլ ինոր, որ իրա բժիշկը Գերմանիայից պտի լինի, դրա համար մի քիչ պրոբլեմ կա ոնց որ։ Հա։ Եկի ցանգեք պապային։ Որա ես չեմ հասկանում, դու կյանքում չես հիվանդացել։ Ախպեր, ասեք կոնկրետնի լավ չի։ Ցանգեք թող գա։ Դե այտան որ դեղը խմար, հեսա կդզվես, ինչ ես նվնվում։ Կարիք։ Կարիք ուշադիր կյանք։ Սամոսա բոյ։ Մինաշ ջան, ապեր բա գլյուկոզան ինչ եղավ։ Գլյուկոզա այդ հարցը մնաց եկուց։ Բայց դες չի լի։ Իե։ Այ։ Սեմո։ Արասնը մոգնանք է։ Արա այսօր սաղորը ճաշարանում ասկսրինք։ Արդյոք ի՞նչ թափը վարեք էտա։ Ուզում ես շուտ գնանք էլ տղեկին օգնի։ Մնում էր Պոլ լավայապը։ Արես նստրանը ինչ չորա, որը սարել։ Այդ պարկելու համար չի։ Ինչի համար է։ Արա չեն մտածել, որ լավ տղեկը կանում եմ պարկես դեմի հար։ Հետ որ արա։ Հեսա կգանք։ Արա էլի զուգարան։
Մնաս է գործները տարակ հետո գնանք։ Տղեկ ջան, մի ռոպեից ստեղ ենք։ Թրեք, մի ռոպեից չուշանանք։ Այ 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 այ։ Հորս ուրբուտների ձեռը մարդը գժվի սեվո։ Ուրմուդի։ Ուրմուդ։ Լևոն ջան, անջատի բալաբեկ։ Ասա ինչ կա։ Լևոն ջան, մերն գործ անելու ապեր, վրիկներս էլ հար հարակյակ չմնաց։ Ինչի տղեկը չեն օգնում։ Չէ, մենակ նստած հրամաններ են տալիս։ Եկեք։ Չէ, ապես սրանք հաստատ գնացին մեկ ուսարան։ Ստեղ քանի օք են նախատեսված գործանելու համար։ Ինչի համար ես հարցնում։ Բան կա ճշտելու։ Մի անգամից բուն նյութին անցի։ Ստեղ 4 հոգու համար է նախատեսված, ոչ թե 2։ 4 հոգու համար է նախատեսված դու հետները գործարա։ Ո՞վ ունի։ Էլը մի ռոպե հրաչ։ Իսի չես խոսում բաբշե։ Բա դու ի՞նչ ես խոսում։ Մի ռոպե բան եմ ասում։ Լևոն, քեզ թվում է մենք ստեղ պիտի գործանենք, հա։ Դե եթե չէիք անելու, ասեիք, որ չէինք անելու, ձեր փոխարեն նենց մարդկանց կբերեին, որ կանեին։ Այս տղեկն չեն տանջվի։ Ում ասեինք։ Գնայինք Բշտիկյանին ասեինք, մենք գործ չենք անելու, տանեին փագեին։ Լավ։ Բայց այս տղեկը ինչ մեղք ունի։ Լևոն, դու քո կյանքի մեծ մասը Ռուսաստանում ես ապրել։ Լիքը բաներից կուրսի չես։ Ճիշտ է, երկար ժամանակ աստեղ ծառայում ես, բայց անցյալը չես կարա ջնջես։ Անցյալը Տիրանա արել է։ Լիքը բաներ դու ուրիշ ձև ես անում։ Ու ես քո տարիքը հարգելով, մի քեզ հանգիստ ասում եմ։ Թող գնա։ Տղեկը թող գործանա, շուտ դուրս գանք ստեղից։ Ես էլ ասում եմ, տղեկին պետք է օգնել։ Տղեկին պետք է օգնել, օգնի։ Ես արդեն ուրիշ տեղ եք տանում խոսա։ Ճիշտ ենք ասում, ուզում ես օգնես, օգնի։ Հարից առաջ։ Շնորհակալություն։ Զինվոր, ինձ մոտ։ Պարոն գնդապետ… Թողնել։ Ինչ կա զինվոր, ինչի քնած չես։ Ես ճաշարանի վերակարգում եմ։ Բա ինչ գործ ունես ստեղ։ Ես մեր նորակոչիկները չեն ուզում գործանեն, սաղ մեր վրա են թողել, ես էլ եկել էի, որ ասեի։ Բա ինչն է պատճառը, որ գործ չեն անում։ Դե իրանց մի տեսակ լավ են զգում, պարոն գնդապետ։ Մենակ էդ էր ուզում ասեր, թե ուրիշ բան էլ կա։ Մենակ էդ։ Լավ, ազատ ես։ Լսում եմ։ Զանգի ճաշարան նորակոչիկներին ասեց, որ մեր տեղը։ Լսում եմ։ Հրամանատարը ձեզ իր մոտ է կանչում։ Պրծակ։ Սևոյն ու հրաչին հրամանատարը կանչել է։ Ինչի՞։ Անտոնն է երևի հասցրել, որ գործ չեն անում։ Քանի անգամ տղեկին ասեցի, տղեկ պետք է արվի, բահա կարվի, կգաս կտենաս, որ արված է։ Ինչ է նշանակում, կգաս կտենաս, որ արված է։ Ու վաբշե, ինչի պետք է սենս լինի։ Ինչի պիտի մեկը մի քանի օգու գործ անի։ Ինչի սրա մասին չեն մտածում մտածողները։ Էլ ինչ անեն։ Մտածողներն էլ կարան ասան, որ այտենց բանկը արի զայկուցի։ Որ զայկուցես էլ կդառնաս տղեկի աչքի փուշը։ Չզեկուցես էլ ուզենաս քո ձևով լուծես այդ հարցը, կդառնա մեծ կռիվ։ Հա, բայց իրանք էլ գիտեն, որ տենց է։ Որ բոլորը չի, որ գործ են անում։ Դե դրա համար էլ ասում են, արի զեկուցի։
Զայկուցի, որ այդ խնդիրները լուծենք, որ քեզ օգնենք։ Ինձ թվում է զինվորը սպային են ժամանակ առ զայկուցի, երբ սպան իսկապես զինվորի ավակընկերը լինի։ Լավ ասված, որ սպան պետք է զինվորի ավակընկերը լինի, բայց դրա համար պետք է հետևողական աշխատանք, բայց դրա համար պետք է անընդհատ սպա զինվոր հարաբերությունները հսկողության տակ լինեն, անընդհատ պետք է սխալ հարաբերությունները ու դրանցից առաջացած կոնֆլիկտները հանվի ջրի հերես, որ դառնային ինչ ուզում եք։ Չգիտեմ, երևի դու ճիշտ ես։ Գնա, գնա ճաշան տղեք ետեղի։ Ասեք, լսում եմ ձեզ։ Ասեք, թե նա մի չի համար գործ չեք անում։ Ընդհանրապես գործ չեք անում, հա՞։ Վաղը չեմ իսօր, որ զորացրվեք գնաք։ Չեք աշխատելու ձեր ընտանիքը պարիք։ Ձեր հետ եմ։ Ձեր ծնողներին, ձեր ընտանիքը չեք պահելու։ Պետք է աշխատեք, չէ՞ որ պահեք։ Ճիշտ է այդպես, պարոն գնդապետ, պիտի աշխատենք։ Բայց ինչի ընտանիքիդ համար կաշխատես, բայց ստեղ չես աշխատի։ Այդ չաշխատող տղեք եք, քաղաքացական կյանքում էլ մի աշխատեք, թե մտածում եք բանակի համար չկա անելու, թե ձեզ հանձնարարված գործը ինքնասիրությանն է կպնում, դե ասեք իմանամ։ Հա, ժամանակին կարա տենց գործ բանակում, այդ զուգարան մաքրելն է, բայց դա վաղուց հանվել է ու զինվորի պարտականության մեջ չի մտնում։ Մենք զինվորին չենք ասում արանենց բան, որ վիրավորական է։ Բա ասեք, իմանամ խնդիրը ինչումն է, իմանամ, որ ես հարցին լուծում տամ։ Մինչև ես հարցին լուծում չտանք, ես սենյակից դուրս չեք գալու։ Աստված չանե, եթե հանկարծ գաղութ ընկնեք, ընդեղի կանոններով կշարժվեք, բայց ես բանակա, ուստեղի կանոններով պետք է շարժվեք։ Հատակ մաքրելն ես գործա, որ ձեզ վայլ չի, հա՞։ Ձեն անեք, մենախոսություն չի։ Ոչ մի կերպ, պարոն գնդապետ։ Ոչ մի կերպ։ Դուրս եկեք։ Լսում եմ։ Պարոն գնդապետ Ճաշյան, երթապա Սերժան Տաղեկյան։ Ազատ, դուք գնացեք, հանգստացեք, 10 րոպեից ստեղ կլինեք։ Լսում եմ։ Վերցրեք պոլիպետերը։ Հարակացրեք։ Չկա, Վարդանյան, քո սիրելի համբարձումը չկա։ Ներվջոր քեզի գնա, այ, մտկովս մի ադամ բանացավ։ Ինչ։ Չերտամ մոդիկ մի ադամ սուսիկին պրոշտի է։ Ինչ։ Ասեմ, կարողա դրա զարյատկան նստելա։ Նստելու վրա էր, չէ՞։ Համբեք է քո զարյատկերը նստել։